Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հանրապետության վիճակությունն էր հայտարարություն տարածել վիճակության մակարդակով եւ ասում են, որ դες գծի են ենթարկել հանուն Հայաստանի իշխանության։ Դա ինչպես կարող է մեկնաբանել եւ այդ դեպքից հետո որևէ մեկ իշխանությունից կամ հենց հանրապետություն կուսակցից փորձել են ձեզ այդ կապ հաստատել եւ մի կերպ հարցել այդ իրավիճակը։ Ոչ, իմ հետ ոչ մեկ կապ չեմ փորձել հաստատել եւ դրա կարիքն էլ կարծում եմ իրանք հասկանում են, որ չկա, որովհետև ես ոչ մի առևտրի եւ կամ գործարքի չեմ գնալու եւ դա հստակ եմ ասում բոլորի առջև, ես միջև վերջ եմ գնալու իմ սկզբունքներին հավատարիմ։ Իսկ ինչը վերաբերում ախր անկեղծ էլի ձեր ասածը, այսինքն ոչ թե ձեր ասածը, այլ իրանց ասածն է անհեթեթ բանա, որ նույնիսկ չգիտեմ ինչպես անդրադառնալ։ Պարոն Չախոյան, ներողություն, գործընկերոջս հարցը կիսատ մնաց։ Ինչ խնդիր էին ուզում։ Կարծում եք փորձեր արվում այսպես կոռուպցիայի մասին ահազանգերը քողարկել, հա։ Շատ շնորհակալ եմ ձեր հարցի համար, որովհետև դրան էի ուզում անդրադառնալ, թե իրականում բուն իմաստ է այդ ամեն պատմությանը ինչու՞ մա կայացել։ Տեսեք, համացանցում շարքվեց ես գործակալ եմ եւ այլն, սադրել եմ, չնայած չեմ սադրել, բայց իշխանամետ այդ զրպարտություն տարածող լրատվականները եւ իրենց, ասենց ասած, գործիչները հարց չտվեցին, լավ, Չախոյանին դնենք մի կողմ, բայց ժողովուրդ, այդ մանկապարտեզը խի չի բացվել։ Մանկապարտեզի փողերը ուր, այդ մանկապարտեզը չէ, որ արդեն 2024 թվականին անցած տարին պետք է շահագործման հանձնվեր սեպտեմբերից։ Այսինքն այդ հարցը ոչ ոքին չհետաքրքրեց, թե խի մանկապարտեզը չի գործում, բայց չէ որ հենց տեսանյութի նպատակը կայացել է նրանում, որ մենք ցույց տանք հանրությանը, որ ժողովուրդ ջան, այս մանկապարտեզը չի գործում, որովհետև ԿՊԱ-ական է տենդերը շահել, որովհետև աշխատանքները անորակ են կատարել եւ ասում են իբրև թե այդ աշխատանքները համար գումար չեն վճար, համացանցում նման հրապարակումներ է շարքում, ես էլ ասում եմ, ես վստահ եմ, որ կեսից շատը այդ գումարի վճարվել է, Երևանի քաղաքապետարանը վճարել է, դա այլ զրպարտանք է։ Պարոն Չախոյան, հավանեք ներողություն։ Տեսեք, մանկապարտեզի հարցը դա էր, եւ այդտեղից էլ հարց է առաջանում, թե մյուս միջադեպը այդ հայտնի կռիվը թի տեղի ունեցա, որտեղ ակնհայտ դա սադրանք էր եւ հարցակում էր ոչինչ չանելու համար։ Ըստ իմ ներքին համոզման, ըստ իմ կարծիքի, դա տեղի էր ունեցել իմ տան հարևանությամբ շենք կառուցելու շինթույլտվությունը տալու համար, որովհետև հանրային քննարկմանը չէին ցանկանում, որ ես մասնակցեի, որ ես փաստը չներկայացնեմ, որ այդ շմագ լսումները իրանք անցկացնեն։ Օրինակ, կներեք, Ազատության TV լրատվամիջոց կա՞ ստե։ Այո, այստեղ։ Ես չեմ։ Հա, տեսեք, նախորդ հանդիպմանը ձեր լրատվամիջոցը եկել էր լուսաբանելու բնակիչների հանդիպումը։ Թաղապետը թույլ չի տվել լրատվամիջոցներին լուսաբանի այդ հանդիպումը։ Ինչու՞։ Այսինքն պարզ է, չէ, որ ինչ-որ գաղտնիք ունեն, ուզում են ծածկադմփոց անեն, որ այդ լսումները չիրականացնեն, բոլորին էլ շատ քաջ հայտնի է, թե այդ շինթույլտվությունների տակ ինչքան ահռելի մեծ գումարներ կան։ Հակառակ դեպքում թաղապետը խի է շահագրգռված, որ այդ լսումները հանրային չլինի, եթե այնինչ ինքնին դա հանրային է։ Բացի այդ, ժողովուրդ ջան, ուզում եմ հետևյալ այդ փաստերի հիման վրա այլ փաստեր ներկայացնեմ, 2023 թվականին ես իմ Facebook-յան էջում հրապարակում եմ կատարել, նշելով, որ նոր վարչական շրջանում Facebook-յան էջում հանրային քննարկման շմագի լսումների հրապարակումը չեն արել, այսինքն որ ժողովրդին արել են լսումներից հետո, այսինքն էջում հրապարակել են 12:39 րոպեին, այն դեպքում, երբ լսումը իրականացվել է 12:30 րոպեին է սկսել։ Տենց ո՞նց է լինում։ Լսումը անում են հետ
Կառուցումի մասին տեղեկացրել են ավելի ուշ։ Ավելի ուշ, այտենց ո՞նց է լինում, ժողովուրդ ջան, այսինքն բնակիչները ոնց պիտի գան ժամանակի, չգիտեմ, ինչ-որ ժամացույց կա հետ են տալու հա ժամանակի մեքենա ունեն իրանք, այսինքն ակնհայտ Երևանի քաղաքապետարանը շահագրգռված է, որ շմագ լսումները ծածկադմփոցով արվեն, որ հանրությունը իրազեկված չլինի եւ չմասնակցի եւ չիմանա, որ իրանց հարևանությամբ շենք են կառուցում։ Հիմնականում ինչ մենք պատկեր ենք ունենում, երբ որ արդեն շինթույլտվությունը տրված է լինում, շինարարը գնում է, քանդում է, ժողովուրդը այդ ժամանակ է իմանում, որ շինթույլտվությունը տված է եւ անում են ամեն ինչ օրենքով, ասում են դե գիտեք շմագ լսումներ եղել են, այ որ դուք չեք եկել, մենք էլ տվել ենք, այ որ դուք գայք, կլինի, բայց ոնց գանք, եթե դուք այդ ամենը ծածկադմփոց եք անում, եւ դա միակ դեպքը չի, դա նույնպես էլի կրկին դեպք է եւ հրապարակային նշել եմ, անուն էլ չեմ ուզում տամ, այն հայտնի տիկնոջը եւ Արտակ Զելյանյանինը, հա, անկեղծ Կիբերգ, լավ, նշել եմ, ասել եմ, որ ժողովուրդ ջան, ձեր վարչական շրջանում, նորնոք վարչական շրջանում, հանրային լսումները չեն իրականացվել, նույն պատմությունը էլի տեղի է ունեցել բանին, նոյեմբերի 27-ին ժամը 15:36-ին հրապարակել են հանրային քննարկման հրավերը, այն դեպքում, երբ որ 11-ին է սկսվել։ Ժամը 11-ին, տենց ոնց է լինում։ Պարոն Շահանկարներ էլի, գործընկերոջս մյուս հարցին դուք չպատասխանեցիք, երգելով, որ Ռոբերտ Քոչարյանի կողմից ֆինանսավորում չունեք, բայց այդուհանդերձ ձեր ֆինանսական միջոցները ինչպես են գոյանում եւ դուք ինչպես եք կարողանում ապրել, եթե չեք աշխատում, այդ հարցին էլ կխնդրեմ պատասխանեք, հետո նաեւ սադրանքի վերաբերյալ նույնը հակընդդեմ ձեզ է ներկայացնում։ Շատ լավ, տեսեք, որ ասում են չեն ես չեմ աշխատում, ինձ համար հասկանալի է, թե իմ ծանոթները, թե հանրային դաշտում բոլորը գիտեն, որ ես շինարարությունով եմ զբաղվում, այսինքն շինարարության աշխատանքներով եմ զբաղվում։ Ընկերություն ունեք։ Ոչ, ցավոք սրտի չունեմ, մի քիչ մեր երկրում այդ համակարգը այդքան էլ օրենքով չի համակարգվում, դուրս է գալի, որ ես պաշտոնապես չեմ աշխատում, այսինքն որևիցե ընկերությունում եւ այլն ես չեմ աշխատում, այլ ուղղակի շինարարական աշխատանքներ եմ իրականացնում։ Իմ ֆինանսական միջոցները այդտեղից է գալի։ Այսինքն, բայց որ ընկերություն ունենամ, իրանց նման գնամ տենդերներ շահեմ, մանկապարտեզներ չկառուցեմ, գումարները թալանեմ, երևի իրան։ Այսինքն նորոգումներով եք զբաղված։ Այո, կապ չունի նորքում թե ավանում, հա, ես խալ հասկացա։ Այո, շինարարական աշխատանքները հիմա այս տեսանյութերն նայելով բազմաթիվ ծանոթներ ինձ կճանաչեն, կիմանան, գիտեն, որ ես այդ աշխատանքներով եմ զբաղվում եւ դրանից ելնելով ես հիմնականում իմ sense ասած մասնագիտական փորձից ելնելով անդրադառնում եմ անորոշ շինարարական աշխատանքներին։ Պարոն Չախոյան, երկրորդ հարցը։ Տեսեք, ձեզ դատաբժշկական փորձակնություն մինչև ուրբաթ անցած չէին արել։ Այս պահին դուք անցել եք դատաբժշկական փորձակնություն ծեծից այդ մասիվի հայտի դեպքերից եւ դուժող ճանաչվել եք թե չէ նաեւ, որովհետեւ վերջին տվյալներով դուք դուժող չէիք ճանաչվել։ Այո, դատաբժշկական փորձակնությունը անցկացվել է, բայց արդեն այն դեպքում, այսինքն ուշացումով, երբ որ արդեն կապտուկները իջել է։ Ինչ են գրել։ Այն ինչ որ կա հարվածներ եւ այլն ստացած եւ այլն։ Ատենոմա ունեք, աչքի գլխի վնասվածք ունեք, զեղում ունեք։ Այո։ Հասկում դրանք անցել էին թե արձանագրվել են, այսինքն դատաբժշկական փորձակնություն ժամանակ։ Տեսեք, հուսամ այո, բայց որ ասեմ կարող է միգուցե չեն գրել, ես փաստաթղթի մեջ չեմ նայել առ իրանք ինչ են գրել։ Հուսամ, կարծում եմ այո։ Եթե չեմ սխալվում, շաբաթ օրը, եթե չեմ սխալվում իհարկե։ Ճանաչվել եք, չէ՞ կներես մեր ջան, դուժող ճանաչվել եք։ Ոչ։ Քրեական գործի մասին մի քանի հարց։ Մեղադրյալ եմ, քրեական գործի մասին հարց տամ, էլի։ Դուք ասում եք չեք ցուցմունք չեք տալիս, ինչու։ Չէ, ես ցուցմունք չեմ տալի։ Ես Ռոհ ջան, ես առողջական խնդիրներ ունեցել եմ, շատ ծանր վիճակում եմ գտնվել, չեմ տվել եւ առաջին իմ քայլը ես ցանկացել եմ ասուլիսի միջով
ցույցով տամ, հանրությանն էլ պատշաճ իրազեկված լինի, իհարկե ես ցուցմունք տալու եմ եւ միջև իրավական դաշտով միջև վերջ գնալու եմ, անկեղծ ասած մեծ ակնկալիքներ չունեմ այս իշխանության օրը, որ այս ամենի համար որևիցե մեկը օրենքի տարի համաձայն պատասխանատվություն կկրի, որովհետեւ եկեք հիշենք 2023 թվականի իմ տան շքամուտքի մոտ գիշերով կատարած մահափորձի դեպքը, երբ որ ես վնասազերծել էի այդ մարդուն, հանձնել էի ոստիկանությանը եւ չեն ձերբակալել, այսինքն ազատ էին արձակել եւ միջ օրս ում անձը հայտնի է ով է եկել դանակով ինձ վրա մահափորձ կատարել, պատասխանատվություն չի կրել, 2 տարի անցել է։ Գործը դեռ շարունակվում է, այսինքն գործը դատարանում է, բայց նիստերը չեն կայանում, ձգձգվում են եւ այլն, այսինքն ակնհայտ ծածկադմփոց է տեղի ունենում, բնական է այս դեպքով էլ էլի պիտի իրանք ծածկադմփոց անեն, մանավանդ այն դեպքում, երբ որ իրանք շանտաժի են ենթարկել քաղաքային իշխանության, այսինքն ուղիղ տեքստով։ Այլ քննչական գործողություններ հասցրել են անել, օրինակ պետքա լինի առերեսումներ Տեր Մարգարյանի մյուսների հետ եւ այլն։ Առայժմ ոչ, ես նորից կրկնվեմ, որ առողջական ես խնդիրներ եմ ունեցել, դրա հետ կապակցությամբ ոչ մի գործողության չեմ մասնակցել։